Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հյուրընկալել եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավոր Վաղարշակ Հակոբյանին։ Պարոն Հակոբյան, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք։ Բարև ձեզ։ Ուզում եմ անդրադառնանք վերջին օրերի ազգային ժողովի ծեծ կրտուքին, լարված իրավիճակին, իրարանցմանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ արտահայտ խորհրդարանական ընտրություններով քաղաքական ճգնաժամը հանգուցալուծվել է։ Այնինչ կատարվեց հայրենի խորհրդարանում, դա ճգնաժամ չէ, եւ արդյոք այս խորհրդարանը արժանի չէ լուծարման համեցեք։ Նախ ուզում եմ նշել, որ իմ կարծիքով բացարձակապես Հայաստանի Հանրապետությունում չկա ներքաղաքական որևէ մարտահրավեր։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կատարել են իրենց ընտրությունը, եւ այդ ընտրությունը 100% անաց արտացոլմամբ երևում է ազգային ժողովում։ Մենք ունենք իրավիճակ, երբ հիշող մեծամասնությունը ստացել է համարյա սահմանադրական մեծամասնություն, եւ ունենք իրավիճակ, երբ ընդդիմությունը որոշակյորեն ներկայացված է ժողովրդի որոշման արդյունքում։ Բայց մենք պետք է ընդհանրապես հասկանանք, թե ոնց ենք միասին աշխատում, որովհետև մեր հայրենակիցների մի հատված որոշել է, որ մենք պետք է ունենանք այսպիսի ընդդիմություն։ Եվ մենք պետք է հասկանանք ընդհանրապես, մենք կարողանում ենք աշխատել, թե չէ։ Ես ուզում եմ նշել, որ իշխող խմբակցությունը ունի իր օրակարգը, եւ այդ օրակարգը Հայաստանի Հանրապետության արտաքին մարտահրավերների լուծումն է։ Այդ օրակարգը խաղաղության օրակարգն է, այդ օրակարգը Հայաստանի ներքին կյանքի զարգացման օրակարգն է, բիզնեսի, էկոնոմիկ վիճակի եւ այլն զարգացման օրակարգն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բարեկեցության օրակարգն է, ճանապարհների կառուցման օրակարգն է եւ այլն։ Եվ բոլոր այն ուժերը էական չի, դրանք խորհրդարանական են, թե արտախորհրդարանական են, ովքեր որ կփորձեն շեղել մեզ այդ օրակարգից, նրանք խստագույնս կպատժվեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության զարգացումը կասեցնելու փորձի պատճառով։ Պատժվեն օրենքի սահմաններում, որ կրկին ծեծ կրտուքի։ Ես գիտեք, այդ ծեծ կրտուքը պատիժ չեմ համարում։ Ես այդ ծեծ կրտուքը նախ համարում եմ խայտառակություն, ընդհանրապես ազգային ժողովի ամբյոնը դարձնել այդպիսի թաթերաբեմ, բայց մենք տեսել ենք, չէ, ինչից ամեն ինչ սկսվել։ Գեներալ գնդապետի ուսադիրներով ֆրակցիայի ղեկավար հանդիսացող պարոն Սեյրան Օհանյանը շիշը նետեց պատգամավոր Հայկ Սարգսյանի վրա, որը առանց անձնական վիրավորանքների բովանդակային քննադատությամբ էր հանդես գալիս, եւ դրանից հետո եղավ այն, ինչ որ եղավ։ Իհարկե սա անթույլատրելի է, բայց գիտեք, մենք պատրաստ ենք ցանկացած պատասխանի, եւ ես սա մեծ ցավով եմ նշում, որ ձեզ չեն ներելու, որ մենք ունենք ազգային ժողով, որտեղ ընդդիմությունը ներկայացնող քաղաքական ուժերը կամ քաղաքական ուժերի որոշ անդամներ փորձում են այդ մակարդակի, այդ հարթության վրա խոսակցություն ունենալ։ Ես շատ ցավում եմ, որ մենք ունենք այդպիսի ընդդիմություն, ով մեզ չի ներելու։ Ընդդիմադիրները մենք էլ ինչա նշանը, մենք միայն պատասխանատու ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ, եւ ավելի լավ են դիմադիրները թող մտածեն պրիվետ ռոբի քաղաքական ուժը ներկայացնող ընդդիմադիրները թող մտածեն ժողովուրդը արդյոք նրանց ներել է թե ոչ։ Իսկ ինչու պրիվետ ռոբի աջակիցները կամ նրա թիմը հայտնվեց ազգային ժողովում։ Գիտեք, ում բաց թողումն ու մեղավորությունն էր դա։ Մենք դրա մասին պետք է, բաց խոսենք։ Գաղտնիք չի եղել, որ 2018 թվականի հեղափոխության արդյունքում մերժվել են։ Ես համաձայն եմ ձեզ հետ։ Եվ գաղտնիք չի եղել, թե մեր երկրի ինչի միջով է անցել։ Գիտեք, մենք ունեցել ենք իրավիճակ, երբ այսօրվա ընդդիմության որոշ ներկայացուցիչներ կամ քաղաքական խումբ փորձել է կապիտալիզացնել, քաղաքական առումով կապիտալիզացնել մեր զոհերի հիշատակը։ Եվ գիտեք, ժամանակը ամեն ինչ կգցի իր տեղը։ Հայաստանի Հանրապետությունը անցել է ազգային աղետի միջով։
մենք ունեցել ենք ծանրագույն կորուստներ, մենք ունեցել ենք լրջագույն սթրեսներ որպես երկիր ժողովուրդ։ Եվ ի վերջո բոլորի համար, ոչ մեկի համար գաղտնիք չի, թե ինչ միլիարդավոր դոլարներ են ծախսվել այս ընտրությունների ժամանակ հենց ընդդիմության կողմից։ Եվ այդքանից հետո նրանց հաջողվել է ընդամենը ունենալ այնպիսի իրավիճակ, ինչպիսի իրավիճակ մենք ունենք։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին հստակ գիտակցում է ամեն ինչ։ Իհարկե մեր սխալներն են բազմաթիվ, բայց որոշ ընդդիմադիրների այն անհագ մղումները մեզ եւ իրենց համեմատել, դա չի լինելու։ Նրանց մեջ կան մարդիկ, տասնյակներով մարդիկ ասում են քրեական գործեր, եւ այնտեղ կան մարդիկ, ովքեր որ ապօրինի հարստացել են։ Նաև ինչու մինչև այսօր այդ մարդիկ պատասխան չեն կրում իրենց կատարած հանցագործությունների կամ բացարձակ որ չեն կրում։ Տեսեք, օրինակ Սեյրան Օմանյանը, դուք նշեցիք շատ ակեցիկ դեպքը, Հայկ Սարգսյանը պատգամավոր ամբիոնից նշեց այն պաշտպանության նախարարները, որոնց պաշտոնավարման ժամանակ գումարով կամ զանգով մարդիկ ազատվել են զինվորական ծառայությունից, այդ պաշտպանության նախարարները դավաճան են։ Սեյրան Օհանյանը արձագանքեց. Պարոն Հակոբյան, դուք ունեիք 3 տարի 2018-ից հետո։ Հասարակությունը ձեզ մանդատ էր տվել եւ ուղարկել էր, որպեսզի այդ թալանչիներին, հանցագործներին, ինչպես դուք եք նշում կամ վարչապետ Նիկոլ Փաշինյանն է նշում, որպեսզի նրանց պատասխանատվության ենթարկեիք։ Ինչու մինչեւ այսօր նրանք պատասխանատվության չեն ենթարկվել եւ դեռ իշխող խմբակցության պատգամավորները շարունակում են պարբերաբար նշել եւ հիշատակել նրանց կատարած հանցագործությունների մասին։ Դուք նշեցիք, որ շատերը քրեական գործերով են անցնում։ Ես էլ հիշեցնեմ, որ ընդդիմադիրների շարքում կան մոտ 2 տասնյակ պատգամավորներ, որոնք անցնում են մի քանի քրեական գործերով։ Նրանք այսօր որտեղ պետք է լինեին, կարծում եմ, ոչ ազգային ժողովում։ Գիտեք, ես որպես քաղաքականությամբ զբաղվող մարդ, միգուցե եթե տրվեմ էմոցիաներին, պետք է անմիջապես համաձայնվեմ ձեր տրված գնահատականներին եւ ասեմ, որ այո, մարդիկ կան այնտեղ, որքեր որ պետք է անհապաղ հենց վաղը իրանց հետ ինչ-որ գործողություն տեղի ունենա օրենքի շրջանակներում, բայց խնդիրը հետևյալն է. գոյություն ունի ամենատարբեր իրավական նորմերը, որ այսօր կիրառվում են։ Եվ մարդիկ, որոնք ասում են քրեական գործերով, էական չի նրանց հանցանքի չափաբաժինը, նրանք միանշանակ ստանալու են իրենց արժանի պատասխան, ինչպես ստացել են բազմաթիվ այլ թալանչիներ մինչև հիմա։ Հասարակությունը դա որքան պետք է սпасի։ Տեսեք, հասարակությունը սпасելու խնդիրը ստեյության գլոբալ առումով չունի, որովհետև գործընթացը շարունակվում է։ Մի քանի օր առաջ մենք տեսանք, որ տեղ ունեցավ ձերբակալություն ազգային ժողովի անդամ պատգամավորներից մեկի հետ կապված, այսինքն պետք չի միայն միակողմանի նայել։ Ես չեմ բացառում, որ կլինեն քրեական գործեր, որտեղ որ ընդդիմության որոշ ներկայացուցիչներ, եթե պարզվի, որ այդ քրեական գործով նրանք որպես մեղադրյալ անցնում են եւ դա չի համապատասխանում իրականությանը, պետք է նրանք ազատվեն այդ քրեական հետապնդումից, որովհետեւ այդպես է պահանջում Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները եւ ընդհանրապես ժողովրդավարությունը։ Եվ մենք այն քաղաքական ուժն ենք, որ հստակ տարբերակում ենք ինչ է նշանակում ունենալ նման շատ հաճախ մակարդակով նաև չփայլող եւ իրենց պահվածքով չփայլող ընդդիմադիր գործիչներ, բայց մենք նաև հասկանում ենք, որ մենք բոլորս քաղաքական գործիչներ ենք եւ պետք է իրավիճակը ճիշտ գնահատենք։ Բոլոր են մարդիկ, ովքեր որ կպարզվի, որ կատարել են հանցագործություն, նրանք միանշանակ դատվելու են, դա եւ դատվելու են օրենքի ոչխստությամբ, եւ այդպես է եղել մինչեւ այժմ։ Եվ հիմա, եթե դուք ուշադիր հետևեք, այս Պողպատյա
ժողովրդի կողմից ստացած պողպատիա մանդատի շրջանակներում շատ ավելի խիստ է կիրառվում այդ մանդատը եւ մենք ստանձնել ենք պատասխանատվություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առջեւ, որ պետք է դա հարցը լուծենք եւ այո, մենք պետք է դա հարցը լուծենք եւ եթե նրանց մեջ կան մարդիկ, ովքեր որ թալանել են սեփական ժողովրդին եւ իրենց եւ իրենց Bentley-ները վաստակել են ժողովրդի գումարների, ժողովրդից գումարներ գողանալու շնորհիվ, նրանք պետք է դա ոչինչ չի փրկելու նրանց։ Բացարձակ ժամանակի խնդիր է եւ այդ հարցը միանշանակ լուծվելու է։ Հաշվի առնելով կառավարության ծրագրի քննարկման ընթացքը, խորհրդարանական ուժերի հետագա աշխատանքը ինչպես եք պատկերացնում։ Ընդդիմությունը օրինակ հայտարարում է, որ չեն համագործակցելու մեծամասնության հետ եւ կառուցողական տրամադրված չեն։ Գիտեք, ընդդիմությունը փորձում է անել ամեն ինչ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն խնդիր ունենա։ Ոչ միայն Հայաստանի ներսում, նաև դրսում։ Իհարկե, սա չի վերաբերվում բոլոր ընդդիմադիրներին, բայց ընդհանուր առմամբ ընդդիմությունը փորձում է անել ամեն ինչ, որպեսզի դուք հասկանաք այդ ամբողջ քրոնիկոնը, հետևեք նրանց հայտարարություններին, ինչ են նրանք ասում։ Նրանք Հայաստանի Հանրապետությունը մեղադրում են պատերազմ սանձազերծելու մեջ։ Ուշադրություն, սա անձին ուղված մեղադրանք չի, սա երկրին, պետությանը, սա ժողովրդին ուղված մեղադրանք է։ Եվ նրանք փորձում են որոշակի թշնամական օրակարգեր այստեղ տարածել։ Նրանք փորձում են սադրել, նրանք փորձում են ազգային ժողովի ամբիոնից այնպիսի բաների մասին խոսալ, որ մենք խնդիրներ ունենանք որպես ոչ որպես իշխանություն, այլ որպես պետություն, որպես ժողովուրդ, մենք խնդիր ունենք մեր դաշնակիցների հետ։ Սա ձայնագրված է, սա ինչ դուք կարող եք տեսնել, որ ընդդիմություն ունի ներկայացուցիչներ, ովքեր որ փորձում են այնպես անել, որ Հայաստանի Հանրապետությունը խնդիր ունենա ընդհանրապես։ Շատ հաճախ նույնականացված թեզեր են հնչում եւ գնահատականներ, ինչպիսին հնչում է Ադրբեջանի եւ անձամբ Ալիևի կողմից։ Մենք այդպիսի ընդդիմություն ունենք եւ գիտեք ինչ կա։ Նրանք թող գնան, համագործակցեն տարբեր մականունավոր մարդկանց հետ, ում հետ որ համագործակցել են մինչև 2018 թվականը, նրանց հետ համագործակցելու համագործակցելու բան մենք չենք ունեցել եւ մենք այժմ չունենք նրանց հետ մենք միայն համագործակցում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, եւ եթե մեր ազնիվ մղումների շրջանակներում նրանք կփորձեն խանգարել Հայաստանի Հանրապետության զարգացմանը եւ հայ ժողովրդի անվտանգության ամրապնդմանը եւ հայ ժողովրդի բարեկեցության ապահովմանը, նրանք շատ լուրջ խնդիրներ կունեն, շատ լուրջ, եւ այդ խնդիրները լինելու են քաղաքական, եւ նրանք, գիտեք, ընդհանրապես ես ձեզ վստահաբար եմ ասում, այս գործելաոճը այսօրվա ընդդիմությանը տանելու է քաղաքական վախճան։ Նրանք վերադառնալու են այնտեղ, որտեղ եղել են, դա քաղաքական գերեզմանոցն է, ես չեմ ուզում նշել աղբանոց բառը, որովհետև չեմ ուզում բոլորին նույնացնել, բայց դա քաղաքական գերեզմանոցն է, որտեղ նրանք եղել են եւ հանգամանքների բերումով արթնացել են այնտեղից եւ այդ արյունարբու աչքերով փորձում են իշխանություն վերցնել, բայց այս գործելաոճը նրանց, ես վստահաբար եմ ձեզ ասում, նրանց տանելու է նույն տեղը, որովհետև ըստ էության Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն տեսնում որևէ փոփոխություն նրանց պահվածքի մեջ։ Նրանք ունեցել են մեկ օրակարգ կեղեքել սեփական ժողովրդին, եւ դա նրանց մոտ տասնյակ տարիներով ստացվել է, եւ հիմա այդ լափամանից կտրվելուց հետո եւ այլևս չունենալով հնարավորություն մեր ժողովրդին թալանելու, նրանք փորձում են շատ հաճախ նաև գարի դիմակներով հայտնվել քաղաքական դաշտում գործունեություն տավալել, բայց նրանք չեն կարող որևէ կերպ թաքցնել նրանց արյունարբու աչքերը, որոնցից մահվան տեսարաններ են երևում ըստ էության։ Պարոն Հակոբյան, այս մարդիկ կոնկրետ ծրագրով են եկել ազգային ժողով, որովհետև մի խոսքա, ասում են, ով վճարում են, այլ պատվիրում է երաշխտությունը։ Կարծում եք Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի առաջադրանքներն են այս մարտիկ կատարում։ Ես կարծում եմ, որ կոնկրետ հանձնարարականներ են ստանում ամեն օր։ Ձեր նշած երկու անձնավորությունները, օրինակ սա իմ կարծիքն է, օնլայն
կերպով հետևում են ազգային ժողովի նիստերին եւ ընդհանրապես սցենարներ են գծում։ Օրինակ մեկին ասում են ֆաս, մեկին ասում են ստոպ, մեկին ասում են պրիվետ, մեկին տալիս են ինչ-որ նախադասություն, որը որ բացարձակ չի բխում այդ մարդու գործունեությունից։ Մեկին ասում են անձնական վիրավորանք հնչեցրու, որ սադրանք լինի, մեկին ասում են շիշնետի, որ սադրանք լինի, կռիվ առաջանա։ Եվ մենք այսպիսի իրավիճակում ենք, երբ մարդիկ կան, որ անում են ամեն ինչ, որպեսզի լինի վատ սեփական երկրին եւ սեփական ժողովրդին։ Ես էլի եմ ասում, ես չեմ ուզում, որպեսզի մենք նույնացնենք բոլորին։ Իսկապես, ես այնտեղ տեսնում եմ մարդկանց, ովքեր որ իսկապես մտածում են սեփական պետության մասին, կան այդպիսի մարդիկ։ Իհարկե, նրանք փոքրամասնություն են ցավոք սրտի, եւ եթե դուք ուշադիր հետևեք, այդ մարդիկ մեր ամենալուրջ քննադատներն են, որ իրենք կարող են քարը քարի վրա չթողնել, բայց այդ ամենը անել քաղաքական ձևով։ Այսինքն մարդը չի սպասարկում մեկ անձի օրակարգ, իսկ այդ մեկ անձի օրակարգը մեկն է դելեգիտիմացնել ազգային ժողովը ամեն ձևով գալ իշխանության, որպեսզի կերեքի սեփական ժողովրդի։ Այս մարդիկ չեն հասկանում, որ այս մեր հայրենակիցները դա տեսել են։ Պարոն Հակոբյան, նման երևույթները ազգային ժողովում արդյոք շարունակական բնույթ են կրելու, որովհետև այս օրերին իմ բանախոսները, հաղորդումները հիմնականում ասում են, եթե խուլիգաններին վերում եւ դարձնում ես քեզ հիմնական հակառակորդ եւ քաղաքական գործոն ես նրանց դարձնում, ապա պետք է պատրաստ լինես խուլիգանությունների։ Գիտեք, ես չեմ կիսում ձեր գնահատականը խուլիգանության մասով, բայց ես ուզում եմ ասել, մենք պատրաստ ենք մեր արժանապատվությունը եւ պատիվը պաշտպանելու նաև ազգային ժողովի նիստերի դահլիճում, եւ եթե որևէ մեկը իրեն անհար գալիս պահի, նա խնդիրներ կունենա միանշանակ, ինչը ես չեմ ուզում, որ այդպես լինի, որովհետեւ բոլոր առումներով մենք ավելի մրցակցային ենք, բոլոր առումներով, եւ ես ցավում եմ, որ մենք ունենք նման իրավիճակ ազգային ժողովում։ Ընդդիմությունն ամենօրյա ռեժիմով թմբկահարում է ազգային ժողովում անվտանգության խստացումները, անվտանգության աշխատակիցների այդ մեծ թիվը։ Վերջին միջադեպից հետո էլ քննարկումները շարունակվում են։ Դուք տեղին եք համարում անվտանգության աշխատակիցների այդքան շատ, հա, ներկայությունը։ Ես կարծում եմ, որ մեր ընդդիմադիր գործիչները պետք է կամ նրանցից ոմանք ամենօրյա ռեժիմով եկեղեցում մոմ վառեն այդ անվտանգության աշխատակիցների համար, որովհետև ինչպես փորձը ցույց է տալիս, այդ անվտանգությունը պետք է ավելի շատ իրենց։ Դուք մի պահ պատկերացրեք, ինչ կլիներ որոշ ընդդիմադիր գործիչների հետ, եթե անվտանգությունը ժամանակին չմտներ եւ չկանխեր այն, ինչ կատարվում էր։ Եվ ես այդտեղ եմ մանիպուլյացիա եւ շատ էժան պահվածք տեսնում, հասկանում եք, մարդիկ, ովքեր որ այդպես բան ուժեղ տղաների կերպարով են հանդես գալիս, առաջին իսկ պատե հնարության դեպքում թաքնվում են անվտանգության հետևում։ Եվ ընդհանրապես այդ միֆը, որ իրենք ստեղծել են իրենց շուրջ, արդեն պարզ է, չէ՞։ Խոսքը միայն այդ գործողության մասին չի, որ իրականացել է ազգային ժողովը, ոչ, մինչև այդ էլ, գիտեք, չի կարա մարդը լինի ակնհայտ թալանչի, ակնհայտ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կեղեքող եւ կամ մարդու իրավունքները ոտնահարող քաղաքական գործիչ, բայց գա խոսի մարդու իրավունքներից եւ մարդիկ դա նորմալ ընդունեն, հասկանում եք, չի լինում այդպիսի բան։ Այս մարդիկ չեն հասկանում, որ ժողովուրդը իրենց ճանաչում է, ասենք այս մարդիկ չեն հասկանում, որ նայում է այս ընդդիմադիր գործիչին, ինքը գիտի, որ այդ մարդը 100 միլիոն դոլար գողացել է սեփական երկրից, պետությունից, չեն հասկանում, որ նայում են, եւ այդ մարդիկ սպասում են այդ 100 միլիոնի վերադարձին։ Այո, այո, իրանք չեն հասկանում, որ նայում են մյուս ընդդիմադիր գործչին, ով որ խոսում է մարդու իրավունքներից, բայց երևի 30 մարդու կյանքը, ասենք, բան արել։ Պարոն Հակոբյան, եթե ձեզ չհաջողվի
ընդդիմադիր գործիչներին բերել աշխատանքային դաշտ, հա? Այս իրավիճակը արդյոք կտեղափոխվի փողոց, այսինքն հարաբերություններ արդեն կսկսեք պարզել փողոցում։ Գիտեք, ես օրինակ փոխոսնակը Իշխան Սաղաթելյանը նշում է, որ չի կարող լինել մեկը, ով հարվածի իրեն եւ գիշերը հանգիստ քնի։ Գիտեք, ես չեմ ուզենա, որ մենք կենտրոնանանք անձի վրա։ Ես կարծում եմ, պարոն Սաղաթելյանը էմոցիոնալ ձևակերպումով է հանդես եկել, որովհետեւ ամեն դեպքում սա քաղաքական ամբիոն է, եւ այդ դահլիճը եւս քաղաքական դահլիճ է։ Իհարկե տեղի ունեցել անթույլատրելի բան, բայց ես ինքս դա դիտարկում եմ նաև քաղաքական գործընթացի շրջանակում։ Իհարկե սա շատ ցավալի իրականություն է, բայց սա է իրականությունը։ Այսինքն այդ մարդիկ ոչ մեկ մյուսի հետ անձնական խնդիր չունի։ Այսինքն նրանք անձնապես խնդիր չունեն։ Նրանց բախումը գաղափարային է, քաղաքական է, նրանց բախումը այլ բանի մասին է։ Եվ եթե որևէ մեկը կփորձի այս իրավիճակը փոխադրել այլ հարթություն, իհարկե մենք պատրաստ ենք այդ ամեն ինչին, բայց ես դա անթույլատրելի եմ համարում, եւ ես նրան քաղաքական գործիչ չեմ համարում։ Գիտեք, երբ որ դու վերցնում ես այդ մանդատը եւ ստանձնում ես այդ պատասխանատվությունը, բաներ կա, որոնցից դու պետք է ավելի վեր լինես եւ չդիրքավորես քեզ այդպես։ Բայց եթե նրանց մեջ կգտնվի որևէ մի բախտախնդիր, ով կուզենա փորձել սեփական բախտը եւ կուզենա ուղղակի իմանալ ինչ կկատարվի իր հետ, եթե այս քաղաքական անցանկալի եւ տհաճ իրավիճակը փոխադրի այդ հարթություն, ապա ես նրան ցավակցում եմ, որովհետեւ դա ոչ միայն չի տեղավորվում քաղաքական գործունեության շրջանակում, այլ նաեւ տեղավորվում է այլ գործունեության շրջանակում, ինչը չի բխելու նրանց շահերից։ Պարոն Հակոբյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստատիտողներ, զրուցում էի քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավոր Վաղարշակ Հակոբյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։